Պարոն Դանիելյան, այս իրավիճակի մասին ձեր կարծիքը, ձեր գնահատականը։ Գյումրու պարտությունից հետո Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հենց հաջորդ իսկ րոպեներից մտածել է այսօրվա մասին։ Իրենք իրար հերթ չտալով, ՔՊԱ-ականները, իշխող թիմի տարբեր ներկայացուցիչներ ասում էին բաց տեքստով, որ այս ընտրությունները իրենք թույլ չեն տալու, որ ժողովրդի քվեով ընտրված իշխանությունները նորմալ, բնականոն իրենց գործունեությունը ծավալեն, շարունակեն։ Այս վերջին շրջանում այդ ամեն ինչը ավելի սաստկացավ, արդեն Ազգային ժողովի ամբիոնից քննությանը, այսինքն հայտարարեցին, որ քրեական գործ է հարուցվելու։ Պարզ տեքստով Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ասեց, որ քրեական գործ է հարուցվելու։ Նիկոլ Փաշինյանի ելույթը նկատի։ Այո, Նիկոլ Փաշինյանի ելույթը, ՔՊԱ-ականների տարբեր գրառումներ, նայեք ինչ գրառումներ են արվել, նայեք ինչ, եւ այս ամբողջ ընթացքում էլ նաեւ տեսեք բոլոր քրեական գործերով շինծու կեղծ մեղադրանքներ, իրենց ոչ ձայնագրություններին հավատացող կա, ոչ իրենց խոսքերին հավատացող կա, որևէ մի նորմալ, օբյեկտիվ քննության մասին խոսք լինել չի կարող։ Բռնապետական ռեժիմա տոտալ։ Հյուսիսային Կորեան երևի Կիմ Չեն Ինը կնախանձեր էլի սրանց այդ գործելաոճով։ Ասինքն դա սա ինչ ա նշանակում։ Տարբեր ստորաբաժանումներ մտցնել քաղաքապետարանի շենք, ջարդուփշուր անել, դուռ լուսամուտ ջարդել, բռնի ուշքիր առել, այդքան մարդկանց խոշտանգել։ Դուք տեսնում էիք ոստիկանության գործողությունները։ Դուք բազմաթիվ տեսանյութեր կան, համացանցում տարածվել են, թե ոնց են երեխաների, կանանց, ուրեմն այդ մարդիկ, որ ընդամենը պաշտպանության էին դուրս եկել իրենց ընտրված քաղաքապետին Գյումրիի, եւ այդ խոշտանգումների պատկերը եւ այդ ծեծ ու ջարդը, այդտեղ ջարդուփշուր անել, ինչի մասին ա խոսում։ Խոսում է մի բանի մասին՝ վախի մթնոլորտ տարածել, եւ եթե այս, չգիտեմ էլի, եթե կա միջազգային հանրություն, եթե կա այդ միջազգային հանրություն կոչվածը, սրան պետք է հստակ գնահատականներ տա։ Դեսպանները պետք է հստակ գնահատականներ տան։ Սա կրկնում եմ, բոլոր ուրեմն կարմիր գծերը այս իշխանությունները անցել են, եւ ես օգտվելով առիթից, նաեւ հաշվի առնելով նախորդ դեպքերը, որ կեղծ մոնտաժված ձայնագրություններ, կեղծ շինծու գործեր, համոզված լինեն, որ այս գործն էլ նույն դրա շարունակությունն է։ Այ դուք նշում եք, որ Ազգային ժողովի ամբիոնից Փաշինյանը հայտարարեց, բայց օրեր առաջ, երբ հոգևորականների են բերման ենթարկել, նշել էր, որ առավոտյան միայն մամուլից է տեղեկացել Փաշինյանը։ Գուցե այս մասին էլ նշի, որ մամուլից է տեղեկացել Գյումրու քաղաքապետի։ Այդ այն որ ասում է, եփած հավի ծիծաղն էլ ա էլի գալիս, ասինքն այդ երեսպաշտության էլ չափ ու սահման կա, ստին էլ չափ ու սահման կա, կեղծիքին էլ, ով չգիտի, որ ինքը SMS հաղորդագրություններ ա ուղարկում, ով չգիտի, որ քննության ուղղորդում ա տեղի ունենում, ով չգիտի, որ որոշումներ են դակում։ Այսօր տեսեք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների գրառումները, որ արդեն վերջ, կալանք, հա, արդեն տանում են անազատության մեջ, ազատ Ձերբակալման մասին էլ լուր չկար։ Ահա, ոչ ձերբակալության մասին լուր կար, ոչ մի բանի մասին լուր չկար, արդեն ՔՊԱ-ականները իրենց ֆեյսբուքյան ստատուսներով, բանով ասում են, վсё, արդեն վերջացավ։ Քիչ էր մնում նաև կալանքի ժամկետն էլ ասեն, ինչքան է կալանքի ժամկետը, եւ դրանից հետո էլ մի քանի րոպե հետո էլ ասեն, որ դատավորը ինչ վճիռ է կայացնելու, վերջնական դատական ակտ էլի, ասենք, իհարկե պարզ է, կրկնում եմ էլի, պետք է քրոնոլոգիան նայել եւ ամեն ինչ պարզ կլինի, էլի, այստեղ ուրիշ մի զարմանալու բան չկա, կամ մենք գիտենք իրենց գործելաոճը ոնց է, տենց ով էր ասում, տենց դատավոր կա, որ իմ ասածը չանի, ով էր այդ խոսքերի հեղինակը։ Կրկնում եմ, իրավապահ համակարգը ամբողջությամբ ուղղորդվում է, եւ դա արդեն ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում։ Չկա մի ողջամիտ այս ամեն ինչին տիրապետող մարդ, որ չհասկանա, որ բոլորը ուղղորդվում են։ Դա կլինի Սամվել Կարապետյանի գործը, դա կլինի Սրբազանների գործը, դա կլինի Կոչուբաևի եւ մնացածի մեկի մյուսի։ Արտուր Սարգսյանի, ուրեմն Իգոր Սարգսյանի, մնացածի բոլոր գործերը նույն բովանդակությամբ, նույն նմանությամբ, ամեն ինչ նման է իրար եւ կրկնում եմ, այս բոլոր գործերով նախօրոք ուղղորդում կա, նախօրոք ուրեմն իրենք գիտեն ինչ ա լինելու, ոնց ա լինելու եւ այս ամեն ինչը ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում։ Տեսեք, նույն անգամ դատավորներն են գրեթե նույնը, կալանքի տանող դատավորները։ Հիմա ո՞վ է։ Հիմա գիտեք, Հայաստանի Հանրապետությունում մի իրավիճակ է, որ անգամ դատավորին պետք էլ չի ասել ինչ անի, ինքը գիտի ինչ պիտի անի։ Եթե ինչ որ մի պարագայում, ինչ որ մի տեղ, ուրեմն փոքր ինչ նվազագույն, ուրեմն դատական համակարգում նվազագույն արդար վճիռներ կայացնելու ակնկալիքներ կար, այս վերջին շրջանում լրիվ հավասարվել է զրոյի։ Լրիվ հավասարվել է զրոյի եւ այն դատավորներն էլ, որ այդքան քաջություն են ունենում այլընտրանքային խափանման միջոց տալու, այդ մարդկանց էլի գրառումների միջոցով, էլի գիտենք ԿՊԱ-ականների գրառումները, թե ոնց ա որ այլընտրանքային խափանման միջոց է կիրառվել։ Էլի կրկնում եմ, մանիպուլյացիա անելով, կեղծելով, ամենաստոր քայլերի գնալով փորձում են հասարակությանը մանիպուլյացիայի ենթարկեն։ Ես ասում եմ, Վարդան Ղուկասյանը Գյումրու ընտրված քաղաքապետ է։ Այդքան վարչական լծակ են օգտագործել, այդքան ռեպրեսիաներ են կիրառել, այդքան էլ ինչ ասես արել են, բայց պարտվել են Գյումրիում, որովհետև գյումրեցին թասիբով, նամուսով, պատվով ժողովուրդ է։ Եվ այսօր նաև մեկ անգամ եւս ապացուցվեց այդ նամուսը, թասիբը, ես հպարտանում եմ այդ ժողովրդով, հպարտանում եմ գյումրեցիներով, որ իրենք պաշտպանել են իրենց ընտրված քաղաքապետին ու պաշտպանելու են իրենց ընտրված քաղաքապետին, բոլորն են կանգնելու եւ պաշտպանելու են, որովհետեւ այս երկրում չի կարա մի մարդ, մի բռնապետիկ որոշի, թե ով պետք է լինի այս կամ այն քաղաքի քաղաքապետը, եւ ինչքան էլ իրենք բռնաճնշումներն ավելացնեն, այնքան հակազդեցություն ավելի շատ ալեն։ Թող իրենց գործերով զբաղվեն։ Այսօր քիչ առաջ, մի քանի ընդամենը հաշված ժամեր առաջ բեռնատարի վարորդները փակել են Հայաստան մտնող բոլոր մուտքերը։ Գոգավանի, ուրեմն Բավրայի եւ նաև Բագրատաշենի, որովհետեւ այդ մարդիկ անպաշտպան են։ Գիտեք ինչից է, որովհետեւ ամբողջ պետական կառույցը, իրավապահ համակարգը մի բանով է զբաղված։ Ոնց անեն, որ ստատուսներ գրեն ֆեյսբուքյան եւ մարդկանց հանիրավի մեղադրեն, ոնց անեն եկեղեցու դեմ արշավ կազմակերպեն, այդ գործերով են զբաղված։ Պարոն Դանիելյան, հենց այդ ԿՊԱ-ական ստատուսների մասին, հա, ԿՊԱ-ականների կողմից գրվող։ Այսօր Ռուբեն Ռուբինյանը գրել էր իր ֆեյսբուքյան էջում, մեջբերում եմ, 6 ամիս եւ 1 օր ըստ հակակոռուպցիոն կոմիտեի ուղիղ այսքան պահանջվեց, որպեսզի սա վերադառնա կաշառակերության իր սիրած գործին ու բռնվի։ Ինչ եք դուք կարծում սրա վերաբերյալ։ Դե տեսեք, ոչ անմեղության կանխավարկած կա։ Հստակ ուղղորդում է։ Այսինքն, եթե տեսեք, իշխող պատգամավորները դատավոր նշանակողն են, դատախազ նշանակողն են, չէ, տեսեք, այդ մարդիկ արդեն հստակ վերդիկտները կայացնում են, այդ պեչատներն էլ դնում են, որ սենց է, սենց է, սենց է, սենց է։ Դե սրանից էլ է, չէ, պարզ դառնում, որ այդ օպերացիան մշակվել է ՔՊ գրասենյակում։ Քաղաքացիական պայմանագիրի գրասենյակում մշակվել է Գյումրի օպերացիան։ Եվ վայրկյաններ հետո, անգամ եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, ինձ ուղղեք, անգամ այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, եթե կրկնում եմ, եթե սխալվում եմ, ինձ ուղղեք, անգամ այդ ժամանակ ոչ մեկ չգիտեր էլ ինչի համար են այդ մարդիկ մտել այդտեղ։ Այսինքն իրավապահ համակարգը ինչի էր մտել այդտեղ, բայց իրանք արդեն կոռուպցիա, արդեն այս, այն եւ այլը, արդեն պատժի չափեր եւ այլն, այսինքն սա պարզ է, որ գիտեք ինչ, այս ամեն ինչը վերջանալու է, այն մարդիկ, որոնք որ մեղսակից են այս ամեն ինչին, պատասխան են տալու օրենքի առջև։ Օրենքի առջև ամեն ինչ ջրի երես է դուրս գալու, ամեն ինչ պարզվելու է, բոլոր հանգամանքները այս գործի հետ կապված եւ մնացած բոլոր քաղաքական բանտարկյալների հետ կապված պարզվելու է եւ մեղավորները իրենց բաժին պատասխանատվությունը կրելու են։ Շնորհակալ եմ։